Անդրադառնալով նախօրեին Մայր Աթոռում տեղի ունեցածին, դուք ինչպես կբնութագրեք եւ ձեր հանրային փորձառությունը, քաղաքական փորձառությունը ինչ է հուշում, ինչպիսի հանգուցալուծում պիտի ակնկալել այս իրողությունների պայմաններում։ Երեկ իրականում մեծ խայտառակություն էր տեղի ունենում, որովհետև հայրենադավ այդ սրբազանները որոշել էին գրոհել ակնհայտորեն եւ չէին թաքցնում, որ որոշել են գրոհել եւ գրավել Մայր տաճարը։ Դա ամենաաբսուրդային բանն է, որ կարող է որևէ երկրում, որևէ հոգեվոր կրոնական կառույցի հետ տեղի ունենալ։ Եւ երեկ, եթե հիշում եք, հինգշաբթի էր եւ կառավարության նիստում Նիկոլ Փաշինյանը իր խոսքում, կարծեմ հարցերին պատասխանելու ընթացքում, նման մի միտք արտահայտեց, որ այսօր շատ կարեւոր օր է եւ ճգնաժամը եկեղեցու շուրջ կարող է հանգուցալուծվել միայն այն դեպքում, երբ որ եւ տվեց աշխարհիկ անունը ամենայն հայոց կաթողիկոսի, այնտեղ չլինի։ Սա ամենաաբսուրդային բանն է, որ որևէ պետության ղեկավար կարող է իր հոգեվոր առաջնորդության մասին այդպես արտահայտվել, բայց ի պատիվ հայ ժողովրդի եւ հավատավոր այն մարդկանց, որ երեկ գտնվում էին Մայր տաճարում, այդ իրենց այդ քայլը հաջողության չպսակվեց եւ եկեղեցին պահպանվեց, պաշտպանվեց, ամենայն հայոց կաթողիկոսը ի պատիվ իրեն իր երեկոյան այդ ժամերգության ժամանակ խոսքը ամբողջովին հնչեցրեց եւ նրա խոսքը համերաշխության ու հանդուրժողականության մասին էր, այն արժեքների մասին, որը այսօր մեր հասարակությանը պակասում է։ Ես կարծում եմ հանգուցալուծումը մեկը պիտի լինի, բոլորս պիտի հասկանանք, որ այս իշխանությանը պետք է օր առաջ հեռացնել։ Այս իշխանությանը հեռացնելու գործիքակազմի մեջ որևէ խտրականություն չպիտի լինի, դա պիտի լինի իհարկե օրենքներով սահմանված կարգով, բայց ես կարծում եմ, որ մենք իրավունք չունենք սպասել մինչև 26 թվական, որովհետև 26 թվականի ընտրություններում այս իշխանությունը նորից կեղծելու են, խաբելու են, նկարելու են, իրականացնելու են իշխանազավթում հերթական, բայց մենք իրավունք չունենք սա թույլ տալու։ Հանգուցալուծումը դա պիտի լինի։ Միանշանակ դա հնարավոր է, դա հնարավոր է եւ փողոցի միջոցով, եւ իմպիչմենտը դեռ իրականություն է, եւ իմպիչմենտի վարչապետի թեկնածուն այսօր անազատության մեջ է Դավիթ Համբարձումյանը, որը խայտառակ բան է ուղղակի։ Այս մարդը ըստ էության օրենքով պաշտպանված մարդ էր եւ որևէ հանցագործություն չէր կատարել։ Չգիտեմ 7, 8, 10 տարի առաջվա ինչ որ մեղք են գտել եւ բարդել են եւ մեղադրում են այս մարդուն այնպիսի հանցանքների մեջ, որ իրականության չի համապատասխանում։ Այո, հնարավոր է։ Հնարավոր է եւ փողոցով, եւ իմպիչմենտի միջոցով, եւ համաժողովրդական ընդվզման միջոցով, ընդ որում համաժողովրդական ընդվզումը նույնպես սահմանադրական ճանապարհ է։ Եվ սա մենք պիտի անենք պարտադիր։ Հակառակ դեպքում մեր երկիրը տարիներ շարունակ նորից մխրճվելու է նիկոլական իշխանության այս վայրագությունների մեջ եւ Հայաստանի Հանրապետությունն այլևս չի լինելու որպես այդպիսին։ Լինելու է թուրքական ինչ-որ փոքրիկ բնակավայր, որտեղ մեծահոգաբար թույլ են տալու մի խումբ հայերի այնտեղ ապրել։ Իսկ մեր եկեղեցիները դառնելու են մզկիթներ։ Սա է մեր հեռանկարը։ Այս տեսլականի հետ եթե ժողովուրդը համաձայն է, ես բան չունեմ ասելու, բայց կարծում եմ ընդվզումը պարտադիր պայման է Հայաստանի Հանրապետությունը հայկական պահելու համար։ Շնորհակալություն։